Շակատում չի անվանի, թե երբ սկսվեց այդ առհասարակ կոնֆլիկտը որպես այդպիսին, դա ենթադրում եմ սկսվեց այն ժամանակ, երբ որ որոշ եկեղեցականներ համարեցին, որ իրենք պետք է զբաղվեն քաղաքականությամբ ու հայ առաքելական եկեղեցին էլ, մեր բոլորի եկեղեցին էլ պետք է դարձնեն, օրինակ, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանի ֆիլիալ կուսակցություն ինչ-որ դուստր ձեռնարկություն Ռոբերտ Քոչարյանի, երբ որ 21 թվականին Մայրաթոռում համակարգիչների վրա սկսեցին ստիկերներ փակցնել Հայաստան դաշինքի, երբ որ իրենց տերտերին հանեցին, գցեցին փողոց, որ ընդդիմադիր ինչ-որ շարժում առաջնորդի Բանանի Քոչարյանի համար։ Այդ ժամանակ ես ենթադրում եմ արդեն նրանք քաղաքական հավակնություններ որոշակի ցուցաբերեցին ու դրանով իսկ նրանք մտան քաղաքական process-ների մեջ, այսինքն իրանք իրանց դրսևորեցին որպես ընդդիմադիր չգրանցված կուսակցություն։ Ինչ զայրույթի մասին է խոսքը, այդ ինչ զայրացող են դարել հանկարծ կտրուկ։ Մենք այդ մարդկանց հո տեսել ենք այսքան տարի շարունակ, մեր աչքի առաջ են եղել հո այդ զայրացողները։ Այդ ուր էին այդ զայրացողները, երբ որ իրանց հոտի անդամներին գնդակահարում էին Երևանի կենտրոնում։ Այդ տենց զայրույթ բան չեղավ մեկի վրա։ Կամ տենց որ Գարեգին Բ-ն շեշտեմ 99 թվականի հոկտեմբերի 27-ին, երբ որ ընտրվում էր կաթողիկոս։ Բարի ուղիղ իմաստով նրա ընտրությունը տեղի է ունեցել 99 թվականի հոկտեմբերի 27-ին։ Երբ որ ընտրվում էր կաթողիկոս, դրանից հետո տենց զայրանալու առիթներ չի ունեցել։ Տենց ամեն ինչ հիասքանչեր ու փայլ ուներ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին։ Օրինակ, երբ որ իր հոտի անդամը բարձրաստիճան պաշտոնյան մի հատ գլխից, մի հատ սրտից, երկու կրակոցով իբր ինքնասպան էր լինում։ Տենց զայրույթի ալիքները չէին պարուրում նրանց մարմինները, բայց այդ ինչով է պայմանավորված։ Թե կարող է ամեն ինչ շատ լավ էր, ամեն ինչ բոլորին ձեռ էր տալի, ոչ կուսակրոնության ուխտ էր պետք պահել, ոչ պետք էր ցոփուշով այդ կյանքից հրաժարվել, կային եկեղեցականներ, որոնք որ օֆշորներում Կիպրոսյան տարատեսակ ունեցվածքներ էին գրանցում, այդ ձայնագրությունների դեպ հրապարակվել է վերջերս մամուլում, Բենթլիներ էին քշում, բան էին անում, տենց ամեն ինչ հիասքանչեր ուղղակի, կյանքը ուրախ, ապրուստը ձրի, ինչպես ասում ենք, դրանով է պայմանավորված։ Առհասարակ այդ որ տենց խոսում են մեկ-մեկ, իրանց փորձելով սենց դիրքավորել որպես տղամարդ կամ իրանք իրանց չեն ընկալում, էլի որպես տղամարդ, իրանք իրանց տիրոջը Ռոբերտ Քոչարյանին են ընկալում ու փորձում ցուցադրել որպես տղամարդ, պետք է ունենա տղամարդ, այդ ձեր տղամարդը, որ տենց տղամարդը լներ, տենց ուժեղը լներ որպես այդպեսին, այս 7 տարի է դատարանից դատարան չէր քարշ կա ու չգիտեմ այնտեղ տղեն էլ ազգային ժողովից փախի մեջ չէր լինի որպես այդպեսին, տենց տղա եք, տղամարդ եք, ինչ եք, տենց ուր եք։ Ինչ որ մի պահի այդ հարցը պետք էր տալ ու ինչ վատ պահա որ ինչ նախանգարում այս պահին այդ հարցը տալ, իսկ ինչու հիմա չտալ որպես այդպեսին, իսկ ինչ վերաբերվում է նրան թե ինչ կլինի, եթե պատասխանը լինի այո, ապա Գարեգին Բ-ին արդեն քաղաքացիական անունով կտրիչ Ներսիսյանին պետք է մաղթենք առողջություն եւ մնացածը եւ ամեն կերպ փորձենք ապահովել նրա բարեկեցիկ կյանքը Հայաստանում որպես Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացիներից մեկը կամ բազում քաղաքացիներից մեկը, որոնք ապրում են քաղաքացիական կյանքով, բայց ոչ կաթողիկոսի կարգավիճակում։ Եթե պատասխանը լինի ոչ, չգիտեմ, կլինի պատասխանը ոչ, թե չի լինի պատասխանը։ Մի տեսակ առնվազն եթե պատասխանը ոչ լինելու լիներ, շատ տրամաբանական է, որ այդ ոչ պատասխանը արդեն իսկ հնչած կլիներ։ Իմ տպավորությունն եմ ասում, չնայած ոչինչ բացառել չեմ կարող։ Դա քիթը եթե հանի ռազմական հեղաշրջման փորձերի մեջից, գուցե այդ քթից այն կողմ փորձի տեսնել ու հասկանալ, որ Հայաստանի Հանրապետության պետական պաշտոն զբաղեցնող մի շարք քաղաքացիներ նախանդիսանում են հայ առաքելական եկեղեցու անդամ։ Հայ առաքելական եկեղեցու հոտի անդամ են եւ հետեւաբար տենց եկեղեցու գործերին խառնված են հենց դրա բերումով արդեն իսկ եւ երկրորդն էլ այդ երբ որ տենց աշխարհակաղակական տարբեր կենտրոնների հետ իրեն մյուս են որ անցած տարի փողոցային գաստրոլներ էր տալի այդ մեկը որ պատմում է որ աշխարհակաղակական տարբեր ուժային կենտրոններից մեր հետ հանդիպում են բան բայց քիթը հանող չհանողը թող մի հատ ասի այդ այսքան Հայաստանի պետությունն է մենակ որ իրավունք չունի այդ գործերի խառնվի այդ աշխարհակաղակական ուրիշ կենտրոնները որ տենց հետները հարաբերվում են տարբեր ձևերի այդ տենց այդ իրավունքը ունեն Որ կենտրոնների դե չգիտեմ որ կենտրոնների մասն են մեկն էլ երեք այն օր հարցազրույցում ասել
Նաև ասում էր, որ ամեն կերպ պիտի հասնեն վարչապետի հրաժարականին, այսինքն մի կողմից ձեզ հորդորում են չմտնել եկեղեցու գործերի մեջ, մյուս կողմից պարբերաբար խոսում են իմպիչմենտից։ Դե ես ասում եմ իրականում ինչ որ պահի ես կարծում եմ, որ մենք պետք է ուղղակի 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրին ավելացնենք 300 դպրոց 500 մանկապարտեզ եւ 100 հոգեբուժարան։ Այսինքն այդպես պետք է ի սկզբանե պետական ծրագիրը մենք որպես այդպեսին բան անենք, դիրքավորեինք ու ներկայացնեինք հանրությանը, վստահ եմ շատ ավելի մեծ աջակցություն կստանար ու առհասարակ ընդդիմադիր լրատվականները շատ ավելի քիչ լուսաբանելու բան կունենային։ Դե իր դեմքով չեմ հավատում, բայց կարող է օրինակ, չգիտեմ, Քոչարյանի ցուցակում Գարեգին բան լինի, չգիտեմ, 5-րդ, 6-րդ համարը կարա տենց բան լինի, բայց 5-րդ, 6-րդ իմ ընկալմամբ էլի ավել դե տենց իմ ընկալմամբ Քոչարյանի սատելիտների հիերարխիայում ինքը դրանից բարձր տեղ չունի, այնուամենայնիվ իր գործն այցելեց ոչ պետական պաշտոնյա, ոչ բան, հա, տենց իր այսնել, չգիտեմ, մի երևելի բան չի նշանակում, կարծում եմ, բայց ուրիշ բան, որ գնաց Մինսկ, որի Բելարուսի նախագահը առնվազն շնորհավորել էր Ադրբեջանին հաղթանակի կապակցությամբ եւ ասել, որ իրենք միասին են տարել այդ հաղթանակը։ Դե հիմա արդեն թող հասկանան ով է հողատուն, ով է դավաճանը, ով է թշնամու հետ գործարքնքողը, ով է այդ թշնամու հետ գործարքնքողի ոտքերը կամ կոշիկների տակերը լիզողը։ Թող այդ հարցերը իրանք մեջ տան ու այդ պատասխանները փորձեն գտնել։ Դե հետո էլ ասում էր, որ դա իրեն ասել են տարատեսակ աշխարհաքաղաքական ուժային կենտրոններ, ինչ ասեմ։ Հորդորում եմ տարատեսակ ուժային կենտրոնների կամ հատուկ ծառայությունների գրպանի շունը չդառնալ ոչ մեկի, որովհետև այդ ականջների մեջ տարբեր բաներ լցնելու մեծ վարպետություն ունեն տարատեսակ աշխարհի ուժային կենտրոններ եւ հատուկ ծառայություններ։ Դե դա իր դիրքավորումն ախր։ Ինքը իրան տենց է դիրքավորում։ Մեծաշուտ ես այդ տելեգրամյան ալիքներին չեմ էլ մեղադրում, ու վերջի արտահայտությունը հանած, բայց չեմ էլ մեղադրում։ Այդ մարդիկ իրանք այդպես են դիրքավորում։ Հայ ժողովուրդը ամենաշատը վստահում է եկեղեցուն, որովհետև հայ ժողովուրդն է հենց հայ առաքելական եկեղեցին։ Ու հայ ժողովրդի շատ մեծ մասը կան նաև այլ կրոնի դավանող հայեր, բայց այլ քրիստոնեական ուղղությունների ունենք հայ կաթոլիկ եկեղեցի, ունենք հայ ավետարանչական եկեղեցի, այլ կրոնական ուղղություններ էլ կան, բայց բացարձակ մեծամասնությունը հայ առաքելական եկեղեցու անդամ է եւ ժողովուրդը փաստացի հենց այդ եկեղեցին է։ Քանի տոկոսն են դրա այդ մի քանի հոգևորականները, դա արդեն հարցի երկրորդ կողմն է։ Այս շատ հետաքրքիր կլիներ, եթե անցկացվեր հարցում կոնկրետ այդ մարդկանց անուններով։ Իսկ Քոչարյանի հակառեյտինգին մոտ հակառեյտինգ դուք կտեսնեիք, ինչը մաքսիմալ է Հայաստանի համար։ Տարի ներկայացան, Հայաստանում էլ փողոց չմնաց, որ չքայլեն, գառ չմնաց, որ չգրկեն, չգիտեմ ինչ ասեմ, կին չմնաց, որ չգրկեն ճանապարհին, տղամարդ չմնաց, որ չգրկեն ճանապարհին, ողջագուրվեն, աչը տան, հա, ինչ հնարավոր բան կար, անցած տարի արեցին եւ ինչից են վախենում, էլի։ Իրանց ինչից են վախենում մարդիկ օրինակ։ Ինչ պետք է անեն, ինչ կարող են անել, որ միջև հիմա չեն արել, հրաժարական պետք է պահանջեն, արդեն պահանջել են մի քանի անգամ։ Պետք է փողոցային շարժում սկսեն, սկսել են, արել են, իրանք էլ են հասկացել, որ չի լինում։ Ինչ պետք է անեն։ Մայրաթոռը պետք է սարքեն Քոչարյանի նախընտրական շտաբ, սարքել են 21 թվականին, Ինչ պետք է անեն, ինչից ենք վախենում, էլի։ Իրանց ամենամեծ բանը, որպես այդպեսին ես հասկանում եմ իհարկե, սա քաղաքական առումով է խիստ տեսանելի, թե ինչ ողբերգական է իրանց վիճակը դրանով, որ հիմա նստած երևի մտածում են, թե ինչ անենք, հետո հասկանում են, որ ինչ որ կարող էին ենթադրաբար անել, արդեն տենց այս 7 տարի շարունակ անում են։ Բայց դա իրանց չի փրկի, եթե նույնիսկ ինչ որ նոր բան մոգոնեն կամ անցած արածներից մեկը կրկնեն, դա իրանց չի փրկի, որովհետև մեկ այդ հարցին պետք է պատասխանեն։ Արդյոք հայ առաքելական եկեղեցու կաթողիկոս Գարեգին Բ-ն խախտել է կուսակրոնության ուխտը, թե ոչ։ Պարզ հարց է, այո կամ ոչ։ Ադարի կաթողիկոսի կողմից այդ հարցին պատասխանելով, արդյոք ինքը խախտել է կուսակրոնության ուխտը, թե ոչ։ Այդպես պետք է դադարի։ Այդ հարցի պատասխանին սպասում են Հայաստանի Հանրապետության 100,000-ավոր, եթե ոչ միլիոնավոր քաղաքացիներ։ Րոպե առաջ պետք է այդ հարցը ստանա պատասխան։ Այսինքն դուք համառորեն այս հարցի պատասխանին սպասելու եք։ Միջև վերջ այս հարցի պատասխանը պետք է տրվի եւ այդ պատասխանից բխող հետևանքները պետք է վրա հասնեն։ Թույլ տվեք ասել, որ դա աշխարհի ամենավերջին անբարոյականությունն է տերորիզմը համարել սրբության սրբոց, չնայած դա շատ բան է բացատրում տարատեսակ սրբազանների կեցվածքում,
ում սրանք ընդունում են որպես սրբազան, եթե տերորիզմն են ընդունում որպես սրբության սրբոց, ակնհայտ է, որ տարատեսակ անձանց էլ կընդունեն որպես սրբազան ու այստեղ այս հաշտությունն ու համերաշխությունը տեղի կունենա, բայց իմ ընկալվում անբարոյականության գագաթնակետն է տերորիզմը անվանել սրբության սրբոց։ Քաղաքակիրթ մարդկության համար, քրիստոնյա մարդկության համար տերորիզմը համարել սրբության սրբոց դա ուղղակի չլսված բան է։ Ես չգիտեմ այդ ինչ արժեքային համակարգ է պետք ունենալ, որպեսզի նման բան ասել։ Օրինակ հոկտեմբերի 27-ի ժամանակ սպանվածների հարազատներին գնացեք ասեք ձեր ամուսնու սպանությունը, ձեր հոր սպանությունը սրբության սրբոց է եղել կամ պորտկու։ Դուք անբարոյական չեք։ Դե իհարկե դաշնակցությունը այդ ամեն ինչի ուղիղ շահառուն է եղել։ Դաշնակցությունը ամենաշատն է շահել հոկտեմբերի 27-ից։ Մինչև հոկտեմբերի 27-ը դաշնակցության թևերը այդքան բացված չեն եղել։ Ռոբերտ Քոչարյանը որպես դաշնակցության տեր այդքան բացված թևերով չի եղել։ Հոկտեմբերի 27-ը Ռոբերտ Քոչարյանին այդ ինչ որ Անգլիայի թագուհու կարգավիճակից դարձրել է իր բարերով ասած երկրի միակ տղամարդ։ Ու այս կոնտեքստով է որ ակնհայտ է, որ նրանք փափագում են նոր հոկտեմբերի 27, այդ նոր չի, այդ իղձը հասկանում եք, այդ Հրանտ Մարգարյանների ու մնացած դաշնակների այդ իղձը նոր հոկտեմբերի 27-ի բնավ նոր չգիտեմ, այս մասով ուժային մարմինները պետքա պատասխանեն, բայց առնվազն քանի հատ նմանատիպ դեպք է կանխվել։ Այդ են, որ այն տարատեսակ դաշնակ մաշնակներին ինչ որ ռումբերով բանով որ բռնում էին, այդ ինչով էր։ Ուղղակի բան է, միջև այս պահը գուցեև փառք Աստծո, բայց այտենց Նայիրի Հունանյանի պես այտենց պրոֆեսիոնալ տերորիստ դեռ դաշնակցությունը ի հայտ չի բերել։ Փառք Աստծո, որ նոր Նայիրի Հունանյան ի հայտ չի բերել իր մեջից դաշնակցությունը դեռևս։ Իհարկե իրանք շատ են ցանկանում նորին ի հայտ բերել, շատ են ցանկանում, որպեսզի նոր մեկին գտնեն ու ուղարկեն, որպեսզի տեղի ունենա նոր հոկտեմբերի 27։ Ու իրանք էլ նորից գնան մտնեն Ռոբերտ Քոչարյանի թևերի տակը, թալանեն միասին, ուրախանան միասին, զվարճանան միասին ու պորտկում ու սրբության սրբոց անվանեն արդեն չգիտեմ նոր հոկտեմբերի 27-ը։ Իրանք ոչ մեկ չի փորձում լրացնի, հակառակը փորձում ենք խոսեցնել։ Ավելին հարց ենք տալիս ու խնդրում ենք, որ պատասխանեն։ Լրացնելու մասին, չի սա խոսեցնելու մասն է։ Քիչ ամենում ակցիանով բառերը հանենք, այդ այո կամ ոչը հանենք արդեն։ Խոսեցնելու մասին, չենք լրացնում, խոսեք, պարոն կաթողիկոս, պատասխանեք։ Այո կամ ոչ, խախտել եք, թե չեք խախտել կուսակրոնության ուխտը, խոսեք, չենք լրացնում, հակառակը խոսեցնում ենք։ Ինչ վերաբերում է հիբրիդային մասին, հա, ցավոք սրտի որոշ հոգևորականներ եկեղեցին դարձրել են Հայաստանի դեմ տարվող հիբրիդային պատերազմի մաս, կամ փորձում են դարձնել առնվազն, ուրիշ բան, որ դա նրանց մոտ իրենց ապիկարության բերումով իհարկե շատ վատ է ստացվում։